Մի օր մի հավատացյալի հարցրին. Ինչ տվեց Աստված ձեզ, որ այդքան աղոթում եք ու հավատում։ Նա պատասխանեց. Միգուցե դեռ ոչինչ էլ չեմ ստացել Աստծուց, բայց շատ բան կորցրեցի։ Եվ նա սկսում է թվարկել այն ամենը, ինչ կորցրել է, պարբերաբար աղոթելով Աստծուն. Ես կորցրի իմ հպարտությունը, ես կորցրել եմ իմ անբարտավանությունը, ես կորցրել եմ իմ որգրամոլությունը, ես կորցրել եմ իմ մարմնային ցանկությունները, ես կորցրել եմ իմ զայրույթը, ես կորցրել եմ իմ կամքը, ես կորցրեցի ստելու ունակությունս, ես կորցրել եմ բամբասելու ցանկությունս, կորցրի իմ անհամբերությունը, հուսահատությունը և հիասթափությունը։ Երբեմն մենք չենք աղոթում ինչ-որ բան ձեռք բերելու համար։ Մենք աղոթում ենք կորցնելու, ազատվելու այն ամենից, որը թույլ չի տալիս մեզ հոգով աճել։ Աղոթքը կրթում է, ամրացնում, բուժում, ազատում և դռներ է բացում, և ճանապարհ հարթում այնտեղ, որտեղ թվում է, թե ճանապարհ չկա։